Ռուսաստանի հյուսիսային մայրաքաղաք ԱՊՀ երկրների կառավարությունները եկել են բավականին լուրջ ներկայացուցչական կազմով։ Նիստի օրակարգը խիստ հագեցած է։ Շուրջ 3 տասնյակ նախագծերի առուծի բաժինը տնտեսական բլոկինն է, սակայն դրանից բացի կառավարությունների ղեկավարների օրակարգում մարդասիրական տեղեկատվության անվտանգության զբոսաշրջությանը վերաբերող հարցեր են։ ԱՊՀ անդամ պետությունների կառավարությունների ղեկավարների խորհրդի նիստից առաջ վարչապետ Տիգրան Սարգսյանն առավոտյան հանդիպեց Ղազախստանի ու Բելարուսի վարչապետների հետ։ Ղազախստանի կառավարության ղեկավար Սերիկ Ախմետովի հետ տնտեսական հարցերից գլխավորը Երևան-Աստանաութային ուղիղ չվերթների կազմակերպման անհրաժեշտությունն է, ինչը հնարավորություն կտա աշխուժացնել գործարար կապերը երկու երկրների միջև։ Տիգրան Սարգսյանը տեղեկացրեց, որ հայկական երկինքը բաց է, ու հենց այդպիսով նաև տնտեսության զարգացում ապահովելու ակնկալիք կա։ Արդեն Բելարուսի կառավարության ղեկավար Միխայել Միասնիկովիչի հետ հանդիպման ընթացքում քննարկման հարցերն առավելապես գյուղատնտեսական էին։ Մինսկում նախկին հանդիպման ընթացքում ձեռք բերված պայմանավորվածության հիման վրա հայ ֆերմերները կարողանում են որակյալ ու մաչելի գյուղտեխնիկա ձեռք բերել, իսկ ընդհանուր առմամբ երկու երկրները առևտրաշրջանառության ծավալները մեծացնելու հնարավորություն ունեն։ Հայաստանից ապրանքի արտահանումը Բելարուս 2013 թվականի 9 ամիսների տվյալներով աճել է շուրջ 15%։ Կողմերն անդրադարձան նաև Հայաստանի մաքսային միությանն անդամակցելու հարցերին։ Բելարուսի վարչապետը ողջունեց Հայաստանի որոշումն ու պատրաստակամություն հայտնեց աջակցել այդ գործընթացի իրականացման հարցում։ Իսկ արդեն նիստի ընթացքում ամբողջ ԱՊՀ անդամ պետությունների տնտեսությանն ու այլ ոլորտներին վերաբերող հարցեր են։ Կառավարությունների ղեկավարները պատրաստակամություն հայտնեցին իրագործել ԱՊՀ երկրների միջև ազատ առևտրի գոտու համաձայնագիրը։ Մաքսային ոլորտում առաջնահերթ հարցը վիճակագրության մեկ միասնական մեթոդաբանության կիրառումն է։ Մինչև 2020 թվականը անհրաժեշտ է զարգացնել անդամ երկրների միջև զբոսաշրջությունը, օգտագործել էներգակիրների ռեսուրսները, կադրեր վերապատրաստել գիտակրթական ոլորտում աշխատելու նպատակով։ Զարգացման բոլոր քայլերը կառավարությունների ղեկավարներն ու պատվիրակության անդամները հաստատեցին ստորագրված փաստաթղթերով։ Մեկ միասնական ծրագրով ԱՊՀ անդամ պետությունները կնշեն նաև հայրենական մեծ պատերազմում տարածաղ թանակի 70-ամյակի նվիրված տոնական միջոցառումները։ ԱՊՀ անդամ պետությունների կառավարությունների ղեկավարների խորհրդի հաջորդ նիստը որոշվեց անցկացնել 2014 թվականի մայիսին Ուկրաինայի մայրաքաղաք Կիևում։ Աննա Դավթյան, Վահե Հովսեփյան, Երկիրն այսօր, Սանկտ Պետերբուրգ։